վերասանների անունները։ Հա, Վաղարշյան, Փաբայժան, Խաչատուրյան, այդ դերասան չի, բայց դերելի արգեստ աշխատող։ Դե տենց Կոմիտաս, Ջայո Կոմիտաս։ Չէ, թատրոնը այնտեղ կա, Սունդուկյան, Ավետ Ավետյան փողոցներ են կողմի վրա։ Երևի ճիշտ է։ Մեջքի ուղությամբ։ Այս Խաչատրյան փողոցը կտրեցինք։ Ու հեսա կլինի կամուրջը։ Դե կամուրջը 2 օր առաջ ընկան մանրամասն, ես չէի քշում, հանգիստ նկարել եմ, որ նույն մարշրուտով են գնում, ինչ որ դու այն օրը աշտարակ էիր գնում։ Համարյա, այն վաղ Աճարյանից մենք դուրս եկանք, ես մի հատ էլ հիշացնեմ, ես մեկը հլը չեն ավարտել, ես մի բարձր արտո։ Իսկ ես մեկը ավարտել եմ դուրը։ Հա, արդեն ասել եմ ես, ես էլ առանձնատներ են։ Սա էլ զիպլայնն ա, տես աջ կողմը։ Դե հետ մենակ դու կարաս տենաս զիպլայնան այդ։ Հետաքրքիր էֆեկտ ա, ես մասերում, ես բոլոր ռայոնները, որ այսպես մեծ-մեծ սարքում են, ինչքան դուրեկան ա, չէ՞ նայվում։ Սպաչիչն ա։ Դե որտև… Տարածք կա իրան։ Հողը տնտեսելու խնդիր չկա։ Չէ գիտեմ, կարողը… Չէ, ո՞նց է սաղ աշխարհում, տենց է սաղ աշխարհում են թակարակ կենտրոնը պահպանում են, այդ իհարկե։ Այսպես թեքվենք դուրս գանք, մեզ Հալաբյան է պետք։ Կակաչները ինչ գեղեցիկ են։ Հա, ինչ-որ լավ կանաչ է այս մասը։ Հա, այդ բանն էլ, այգին էլ շատ դուրս գալիս է։ Թող դու մանես, այգին հլա առջևում, մանեք, ի՞նչ տակում։ Այստեղ հիմա նենց գնանք, որ դուս գանք Հալաբյան, հա՞։ Հալաբյանը ես էլ քո սիրած այգին, աչից, բայց լույսը հաջող չի, չեմ կարա ճիշտ եմ։ Ու կթեքվենք Մարգարյան փողոց, ես աստեղ ամոտ հարապես այգին։ Ինչ լավն է։ Այգինը այնտեղ հետևը Արմենիա ԲՀԿ, ու թեքվում ենք Ֆուչիկի փողոց։ Ես գիտեք, հյուրան, ասմում հյուրանոց, հյուրանոցիքների կողքերը միշտ նաց աշխուշ ուտելու տեղերը ասմում։ Երևի մի բան նկատել են, որ տենց է բանում։ Սա դիագնոստիկ կենտրոնն է։ Հա, այս սպիտակը դիագնոստիկ կենտրոն է, հիվանդանոցից առանձին է դա։ Ֆուչիկի փողոց։ Այսպես լավ համարով դպրոցը։ Մարգարյան փողոցի վրա ենք, Անեյդան սպասումը անվանում է իմանամ։ Են էլ Մարգարյան փողոցով են մեքենաները գնում, ուզում էինք մի հատ, հա, գործերը այնտեղ պրծանք, հասկացաք, ուզում էինք մի հատ այգին մի թեթև։ Հետաքրքիր բան է գրած լոզունգ, լավ, սա իմ դպրոցն է, այստեղ ես տանն եմ։ Հա, այնտեղ էլ գրած է բարի գալուստ։ Ես դա չեմ ապրում, չէ, Երևանն եմ ապրում, որովհետև ուրիշ տեղ որ ապրում են, ավելի այսպես գալիս են, կարոտով են քան, ինչ են արվում։ Հա, էլ եք տեսել նկարողներ։ Հա, հենց ուրիշ տեղի մարդկանց համար։ Այդան առիթը բաց չի թողում, ռեկլամա անի ալիքը։ Դուք էլ կարաք ալիքին օգնել, եթե ցանկանում եք։ Ուրեմն կոմենտներ գրեք ու իրար կոմենտներին ուշադիր եղեք։ Այնտեղ կա մարդը հարց ա տալիս, հաստատ մերոնցից լիքը մարդ գիտի պատասխանը, ես խնդրում եմ, եթե գիտեք, պատասխանեք ին փոխարեն։
Եկել են բութը մի մոռացեք, այդ մեզ համար, հիմա ասեմ ինչ կարա կանեք ձեզ համար, ձեզ համար գրվում եք, ու ընդեղ զանգ կա, այդ զանգը անպայման սխմում եք, այդ ժամանակ եթե մեկը ձեր կոմենտներին ասենք պատասխանագրում, դուք իմանում եք ձեզ գալիս է, որ պատասխանել են, եթե մենք ուղիղ եթեր ենք մտնում, էլի ձեզ գալիս է զգուշացում, ու գալիս է իհարկե զգուշացում, եթե մենք նոր վիդեո ենք տեղադրում, չէ, անցանք գործի, լիրիկական մասը ավարտեցինք, ոնց որ Անահիտան ասեց, ջուր չկա. Ցավոք սրտի, ես այգին ես նենց եմ հավանում, չգիտեմ ինչի։ Այս զատո լիքը հով տեղեր կան ստեղ։ Հա, ես ես բոլորը հով տեղեր այս շուրջը, ծառուղիները այս ես պտտում է շուրջը։ Ինձ թվում արդեն ինչ-որ խմբակների մասնակիցներ են դուրս գալիս, որ… Հա, ճիշտ ես ասում, առանց պայուսակ են։ Բայց համարը լավն էր դպրոցի, տեսար, հարուր, հարուր համարն էր։ Հարուր? Հա, Անահիտ։ Այո։ Ուի ազիս ջան։ Ինչ է տակիր գույնա, չէ։ Հա։ Ալ, բայց մի քիչ օրանժի գտա։ Օրանժը, ինչ ալանալ։ Հա։ Չէ, ալուցին։ Ուներ ալուցին։ Ես ակնոցով չէ, գույները շատ լավ երևում։ Հա, ակնոցով չէ, ես էլ։ Ակնոցով չէ։ Ռիսկով ուղում եմ, քեզ ասի ակնոցով ես։ Արևային։ Արևային։ Անտեղ ասած ես չեմ հիշում, որ Սովետի վաղ ցենտր խոտելն էր։ Հա։ Էս ջրելու բաները շատ է օգնում, էլի լավ։ Էս այգին են մուտարիներին էլի, ինչ էր էստեղ, ավիրված է։ Բայց հա դուք սարը կան, անհայտ։ Քան չեն կտրել փաստերում։ Ավելի շատ։ Սուրբուլակը չի աշխատում։ Այն մեկը ինչ շենքա չգիտենք։ Մենք էստեղ աշնանն ենք եկել, ինչ սիրուն էր, շատ սիրուն էր։ Այդ չէ։ Ծառերի գույները։ Ու այսինքն բոլ-բոլ նայեք ինչքան նստարան կա։ Հա։ Ինչքան լավ է, մեծահասակները հանգիստ իրանց համար։ Հա։ Համ հովա, համ էլ ազատ։ Մարդ ուզում է մեծահասակ լինես լավ։ Այդքան, չէ, ես չեմ ուզում։ Չեմ շտապում բոլոր դեպքերում այդքան մեծ հասակ լինել։ Նայ ինչ լավ է, իրեք ընկերուհիներ հանդիպել են, ընդեղ էլ իրեք ընկեր։ Հա, ինչ է դեպքերը։ Հա, ես կարան ծանոթանան իրեք։ Նույնիսկ կարող զույքեր են, սենց առանձնացել են, տղամարդիկ առանձին, կանայք առանձին։ Կարող է։ Բայց ջուրը… Աստատ կարային լծրած է մինին արդեն, չէ։ Չկա, աննամանավան տարդեն տաքիր են գել են։ Ընդեղ Հալաբյանն է։ Մի հատ հարցնենք ես իմ շենքը, ես հարցնեմ հիմա։ Հեվա, ես որ կարուցնում է։ Վերջապես, 5-րդ մարդը մեզ պատասխանեց, այո։ Մանկական կաֆե են, ոնցորդ է ուզում, հլը պատրաստ չի, սարքում են, են էլ Արմենիա ՀԲԿ-ն, առաջվա ռեսպուբլիկական հիվանդանոցն է, այո։ ՀԲԿ-ը ինչ է նշանակում, ԲԿ-ն բժշկական կենտրոն, հայկական, հա, կամ հանրապետական։ Կարող է, էլի հանրապետականն էլ մնացել է։ Բարև ձեզ։ Բարև։ Առաջի քայլերն է։ Այո, Աստված պայ։ Շնորհակալություն։ Ուրեմն ես այգում, ով որ նորա կյանքը սկսում, ու որ արդեն ավարտել երկու ծայրահեղություններում, ստեղ կպած պատրաստվում են ամառվա սեզոնին, ստեղ արդեն պատրաստավ, ոնց որ, հա, ենքովն էլ նայի փափուկ վի պաթորներ են, հա, չէ, ստեղ էլ են, հլը գործանում,
Ընդեղ ու կապա ձեր աշխատողների համար, ես կողնում շարկումում, բայց ինչ է հետոնում աշխատողների համար, աշխատողների համար դու նկատի ունես բուֆետ բան, հա, ինչ որ բան, կամ բարն է, ստոլ, դա այո, հլը նայեք ինչ հավես ծառուղի է գնում Հալաբյանը, դեն մեկ Հալաբյանն էլ ինչքան լեն, լավ փողոց է, աստորեն այն մասը իհարկե ոնց կարացի ապականել են, բայց ես մեր դոմը շատ լավն է, ընտիրը, Անայիտը նստեց, ինձ ուղարկեց գործի։ Ութ համար ավտոբուսը գնաց, մենք մեքենայով են կողմից եկան։ Ես Մարգարյանի հետ Խաշմերուկնա, իսկ այ են մեքենան, որ դուս եկավ են սևը, հետ ուղությամբ որ գնանք ֆիզիկների այոնա էլ ինձ ինստիտուտով, բնակավայրերով, նկարել եմ մտեղ, որ ուզենեք մտքներիք դնեք, կգտնեք, դե գնանք հիստումա հրաժեշտ ենք արդեն, այսօր բոլը, այսօր ցույստան, որ խապուսիք չլնի տպավորությունը, հերախոսով մարդ կա խոսով, շուտվանից չէ տեսով, որ հերախոսով մարդ խոսով, բջիջայինով շատ եմ տեսով, բայց Անայի ջան, հրաժեշտի գործընթացը սկսենք, լավ մնաք, ստեսցուն ձեզ, Ստեսցուն ձեզ, կապուտաչը, ինչ լոնը, առանց բարևելու ստեսցուն ենք ասում, ապ աստորեն, բարև ձեզ, իսկ հիմա ստեսցուն ձեզ, բակա, ամանչում ես, Արի, բարի, մի հատ մամային հարցրան որ։ Մաման որ ձայն չհանեց, որ ստարիս է։ Կավ ամանչեց մաման։ Հա, Անայիդան սենց է, Փարիզում էլ էր տալի։ Բայց իրա տեսքից է ինչա, ոչ մեկը չէր բողոքում։ Մեզ դուշացել է ինպես բաներ չանեք, բայց ստեսուն ձեզ։ Մի քիչ շոկ էր, չէ՞ արդեն։ Շոկացնում, այո։ Կարող եմ գնալ։